Բարև ձեզ, ես Մարինան եմ։ Սրանից 5 տարի առաջ էքստրամասաժ անցել եմ Սոչի քաղաքում, ունեի ողնաշարի խնդիրներ, չէի կարող քայլեմ, չէի կարողանում նստեմ։ Փորձեցի, ճիշտ ասած, շատ էի լսել բժիշկ Օլեգ Շացկիի մասին, որոշեցի փորձեմ, գրանցվեցի, անցա էքստրամասաժի կուրս ու արեցի նաև Ատլանտիկ ուղում։ Բուժումից հետո շատ-շատ լաւ էի ինձ զգում, ծտի նման թռնում էի։ Անցավ մի 2 տարի, դե քանի որ էլի սենց տենց աշխատանքի բերումով, թե ակամայից բոլորն էլ ունենք ողնաշարի խնդիրներ, այնչափ ուրախացա, որ մեր վերջապես մեր Երևան քաղաքում բացվեց Ալեգ Շացկիի էքստրամասաժի կենտրոնը։ Հիմա նորից եկել եմ, ուզում եմ մի կուրս անցնեմ, բոլորին խորհուրդ կտամ այցելել, որովհետև սա խաբեություն չի, իրոք շատ էֆեկտիվ է։ Անցնում եմ արդեն 5-րդ պրոցեդուրան, շատ լավ եմ ինձ զգում, այնպես որ ով ունի ողնաշարի խնդիր, ես խորհուրդ կտամ անպայման այցելեք էքստրամասաժ ու կզգաք թեթևություն։